Տիկին դատախազ, դուք Ազգային ժողովի պատգամավորների դատին եք ներկայացնում դատախազության տարեկան հաղորդումը, հաշվետվությամբ եք հանդես գալիս, լավ եք անում։ Բա որ այդ պատգամավորները ձեզ հարցում են ուղարկում, այդ հարցումներին ինչի՞ չեք պատասխանում։ Ինչի՞ է այդ հարցմանը պատասխանում արդարադատության երրորդ դասի պետական խորհրդական Ե. Ավագյանը, որը, եթե չեմ սխալվում, ձեր տեղակալն է։ Սա մեկ։ Բուն հարցման հետ կապված։ Ձեզ շատ պարզ հարց եմ ուղարկել։ Արդյոք քրեական օրենսգրքի 444 հոդվածը վերաբերելի է հայտարարագիր լրացնելու պարտականություն ունեցող ֆիզիկական անձանց։ Ենթադրենք իրավիճակ, երբ որ նոյեմբերի 1-ից հետո ֆիզիկական անձը հայտարարագիր չի լրացրել կամ սխալ հայտարարագիր է լրացրել եւ սպառվել են վարչական պատասխանատվության ենթարկելու բոլոր հնարավորությունները ֆիզիկական անձին։ Արդյոք գլխավոր դատախազը հանրային քրեական հետապնդում կհարուցի տվյալ անձնավորության նկատմամբ, նշում եմ, շեշտում եմ, ֆիզիկական անձ, ով պետական պաշտոն չի զբաղեցնում։ Եվ երրորդ, տիկին դատախազ, վերջը չուսումնասիրեցիք Աշոտ Սիմոնյանի գործով տեսանյութը, չզննեցիք արդյոք այդ տեսանյութը, որ այդ տեսանյութը դառնար ի վերջո ապացույց, որովհետև այդ ոստիկանները այսօր էլ շարունակում են պաշտոնավարել, շարունակում են զբաղեցնել այն պաշտոնները, որոնք զբաղեցրել են, նրանցից ոմանք անգամ առաջ խաղացում են արձանագրել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, տիկին Խամոյան։ Հարցմանը պատասխանում է ոլորտը համակարգող տեղակալը, որպեսզի ներկայացվող տեղեկատվությունը լինի ճշգրիտ եւ ամբողջական։ Եվ ես գիտեմ, որ ձեզ սպառիչ պատասխան ներկայացվել է, որը բխում է դատախազության սահմանադրական լիազորությունների շրջանակից։ Մենք ենթադրություններ անել չենք կարող եւ տեսական վերլուծություններ էլ չենք կարող ձեզ ձեր հարցմանն ի պատասխան ներկայացնել։ Մենք սահմանադրական հստակ գործառույթներ ունենք, որոնց շրջանակում գործում ենք, եւ ձեզ գրավոր այդ պատասխանը ներկայացրել է համապատասխան ոլորտը համակարգող տեղակալը։ Ինչ վերաբերում է կոնկրետ վարույթով քննչական գործողության կատարմանը, ապա պարզ է, որ կոնկրետ վարույթի ցանկացած փուլում գտնվող գործողությունների վերաբերյալ ես որևէ տեղեկատվություն անգիր հիշել չեմ կարող եւ կխնդրեմ, եթե ձեզ կոնկրետ փուլում կոնկրետ հարց հետաքրքիր է վարույթով, հարցում ուղարկեք վարույթն իրականացնող մարմնին, իսկ եթե կցանկանաք դատախազություն, մենք ձեզ կպատասխանենք, բայց հիմա կոնկրետ ինչ քննչական գործողություն է կատարվել, պարզ է, որ ձեզ չեմ կարող ասել, որովհետև ուղղակի չեմ հիշում։ Արձագանք։ Տիկին դատախազ, ի՞նչ է նշանակում, որ պատգամավորի հարցմանը, որը ուղղված է գլխավոր դատախազին, պատասխանում է ոլորտը համակարգող անձնավորությունը։ Ինչի՞ եք նեղություն քաշել եկել։ Մի հատ ազատ վարչության պետ չկար, ուղարկեք, թող գար ստեմ հաշվետվություն ներկայացներ ազգային ժողովի պատգամավորներին։ Այս ինչ վերաբերմունք է պատգամավորի նկատմամբ։ Այսինքն պատգամավորը դատախազին հարցում է ուղարկում, հարցմանը պատասխանում է դատախազի տեղակալը։ Սա մեկ, մի ընդհատեք, ավարտեմ ես։ Ես ձեզ շատ պարզ հարց եմ ուղարկել։ Ասում եմ, 444 հոդվածը վերաբերելի է հայտարարագիր լրացնելու պարտավորություն ունեցող ֆիզիկական անձանց, թե ոչ։ Մենք այստեղ ֆինանսների փոխնախարար ենք ունեցել, ով ձեր փոխարեն եկել էր ու հերքում էր։ ԿՊ-ական պատգամավորների կեսը այդ ամբիոնից հերքում էր։ Ասում էր, որ քրեական հետապնդում հայտարարագիր չլրացնող անձի նկատմամբ չի հարուցվելու։ Հիմա դուք ասում եք, ես ենթադրություններ անել չեմ կարող։ Ես ձեզ ենթադրություններ չեմ հարցնում։ Ես ձեզ կոնկրետ հարց եմ տալիս եւ ավարտում եմ մեկ վայրկյան։ Եվ երբ որ ձեզ պետք է, դուք ամեն ինչ տեսնում եք։ Մարդը, ակտիվիստը ԿՊ-ական պատգամավորին վիրավորում է ավտոբուսի մեջ, 2 ժամ հետո այդ մարդուն տանում են, հետո էլ ոստիկանական մեքենայի մեջ խոշտանգում են։ Իսկ այս իշխանությունների թաղապետը ուղիղ եթերում ծեծում է ու շարունակում է մնալ իր աթոռին նստած։ Համեցեք, տիկին։ Շնորհակալություն։ Ես ձեզ արդեն պատասխանեցի, տիկին Խամոյան, մեր սահմանադրական լիազորությունների շրջանակում ներառված գործողություններն ենք մենք կատարում եւ կոնկրետ նորմի կիրառման վերաբերյալ մեկնաբանություններ չենք տալիս։ Վերաբերմունքի հետ կապված բնավ չեմ հասկանում ձեր վրդովմունքը կամ մտահոգությունը, ոլորտը համակարգող տեղակալը ամենալավն է տիրապետում առկա իրավիճակին եւ ձեզ կարող է սպառիչ պատասխան տալ, չեմ կարողանում հասկանալ ինչն է ձեզ անհանգստացրել, վիրավորել կամ վերաբերմունքի վերաբերյալ ձեր ենթադրությունների պատճառ հանդիսացել, բնավ որևէ մեկին վիրավորելու կամ որևէ կերպ, որևէ անհարգալից վերաբերմունք դրսևորելու նպատակ չի հետապնդում։ Ոլորտը համակարգող տեղակալը պատասխանում է, որովհետև տիրապետում է ոլորտում կոնկրետ իրավիճակի դրությամբ առկա հանգամանքներում։ Դա մենակ իրավական ոլորտին չի վերաբերում, դա վերաբերում է կոնկրետ վերահսկողական վարույթներին։ Իսկ ինչ վերաբերում է ձեր մնացած ձևակերպումներին, ապա դրանց չեմ անդրադառնա, դրանք քաղաքական հայտարարություններ են։ Մենք մեզ արգելված է որևէ քաղաքական հայտարարություն անել ի տարբերություն ձեզ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, այժմ ընդմիջում 30 րոպե, որից հետո կշարունակենք հարց ու պատասխանը։